Խաղողի բերքն այս տարի առատ է նախնական տվյալներով նաև բարձր որակի, ասում են մասնագետները, բայց դեռևս խնդիր է մթերումը։ Բացօթյա քննարկումը պատահական տեղ չի կազմակերպվել Հայաստանի խաղողագործության, գինեգործության հիմնադրամի կոլեկցիոն և ցուցադրական այգում։ Մոտավորապես 420 սորտ հավաքագրած ունեն կոլեկցիոն այգում, իսկ ցուցադրական այգում հիմնական մեր երկու լավագույն խաղողի սորտերն են, որպես Սեղանի սորտ, Քիշմիշն է ներկայացած և Կանգուն Սպիտակ խաղողի սորտը։ Հավաքված սորտերն էլ խաղողի գենոֆոնդի պահպանման համար են, ասում է հիմնադրամի տնօրենը։ Հենց այստեղ էլ Էկոնոմիկայի նախարարությունը քննարկում է կազմակերպել խոշոր մթերողների հետ։ Կառավարության կողմից մթերողների համար և նաև վերամշակողների համար հակաճգնաժամային միջոցառումների շրջանակում արդեն արտոնություններ ներկայացվել, սակայն նկատելով, որ առաջիկայում սպասվում է շատ առատ բերք, որոշվեց, որպեսզի հանդիպում կազմակերպենք մթերողների հետ, որպեսզի մեր արձագանքը ուշացած չլինի։ Գինի ու կոնյակ արտադրող ընկերությունների ներկայացուցիչների խոսքով դեռ տարվա սկզբին պլանավորել էին անցած տարվանից 20-30% ավելի խաղող ստանալ գյուղացիներից, պլանները խախտեց COVID-ը։ Եթե վերցնեմ գինու սպառման ոլորտը, դեռ շարժ չի նկատվում։ Ինչ վերաբերվում է արտահանումներին, բոլորս գիտենք, որ ապրիլ ամսին կարելի էր ասել ճանապարհները փակեր, բացի դրանից էլ արտերկրում էլ սպառում չկար և նորից ունենք վաճարքների կորուստներ։ Եթե վաճարքը նախատեսվածի չափ չի եղել, կարող է խնդիր առաջանալ նաև մթերման ժամանակ։ Ատոմ Եգորյանի խոսքով փորձում են գոնե անցած տարվա մթերման ծավալները կրկնել, բայց գործարանում պահամանները լի են, նոր խնվականակ են պատվիրել, որոնք չեն համարվում սարքավորում և նախատեսվում է և ավելացված արժեքի հարկ և մաքսազերծում։ Այդ առումով նաև մեր կողմից իհարկե համապատասխան արձագանքը շատ շուտապույտ կլինի։ Քննարկման ընթացքում նախարար Տիգրան Խաչատրյանն առաջարկեց ցանկ ներկայացնել, որպեսզի կառավարությունում քննարկեն և այդ տնտեսվարողներին ազատեն ավելացված արժեքի հարկից ու մաքսազերծումից։ Մթերողները նաև վարկերի տոկոսների սուբսիդավորման ժամկետների հետ կապված հարց բարձրացրին։ Վերջին ժամանակներս փոփոխություն կա, որ մինչև 18 ամիս։ Մինչև այս տարվա վերջ մթերողները կարող են առավելագույնը 1.8 միլիարդ դրամ անտոկոս վարկ վերցնել, պետությունն է սուբսիդավորում։ Գումարը բավարար է, ասում են տնտեսվարողները, բայց ժամկետների առումով անհանգիստ են, ասում են, եթե համավարակը շարունակվի, վարկն ինչպես են փակելու։ Նախարարը նշեց, հաջորդ ծրագրերի համար հաշվի կառնեն նաև այս մտահոգությունը։ Քննարկումը նախորոք էին կազմակերպել, որ մթերման ակտիվ շրջանում խնդրի առաջ չկանգնեն, պետք է այնպիսի լուծում գտնել, որ ոչ խաղողը դաշտում մնա, ոչ էլ մթերողն ապրանքի ավելցուկ ունենա։ Մուշեղ Իսախանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։